Դուք դիտում եք հեռանկարը եւ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք պատմաբան Արմեն Մարուկյանի հետ։ Արմեն Մարուկյան, լսում եք ինձ, բարև ձեզ, լավ եք։ Բարև ձեզ։ Այն հանգամանքը այսօր ապրիլի 24-ն է, որ ոգեկոչման արարողությունը ըստ էության իր ամբողջ մասշտաբով տեղի չի ունեցել ոչ Հայաստանում, ոչ էլ այլ տեղերում։ Արդյոք դա ազդելու է միջազգային ճանաչման գործընթացի վրա։ Գիտեք, ես չեմ կարծում, որ կորոնավիրուսային այս իրավիճակը որևէ կերպ ազդեցություն ունենա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, դատապարտման եւ հատուցման գործընթացի վրա, որովհետեւ ամբողջ աշխարհն է նախ այս իրավիճակում։ Եվ բացի այդ, ուրեմն համացանցի միջոցները կարծում եմ, որ բոլորին հասանելի են եւ իրավիճակից ելնելով այն ինչ որ ծրագրված էր անել ուրեմն տարբեր հուշարձանների մոտ ծաղիկներ խոնարհելով կամ ուրեմն ոգեկոչման միջոցառումներ ըստ էության տեղափոխվել են համացանցային հարթակ եւ ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը այս տարբերակով հնարավորություն ունի իր ձայնը ուրեմն կրկին հնչեցնել, իր պահանջը ներկայացնել եւ ամբողջ աշխարհը այս ուրեմն միջոցով կարող է կրկին ականջալուր լինել եւ լսել մեր ժողովրդի արդարացի պահանջը ոչ միայն ցեղասպանության ճանաչման ու դատապարտման հետ կապված, այլ նաեւ 100-րդ տարելիցից հետո մեր որդեգրված նոր ռազմավարության հայոց ցեղասպանության հետևանքների հաղթահարման, այսինքն հատուցման կամ պահանջատիրության հետ կապված նույնպես։ Թուրքիան տարիներ է լինում, երբ Թուրքիան պաշտոնական մակարդակով ինչ որ ձևով անդրադառնում է ուրեմն ապրիլի 24-ին այդ իրադարձություններին եւ երբեմն նաեւ ինչ որ ցավակցության նման մի բան է հայտնում, բայց այս տարի դա չի եղել։ Ինչու՞։ Գիտեք, ես կարծում եմ, որ թուրքական հակաքարոզչությունը հայոց ցեղասպանության ժխտողական քաղաքականության վառ դրսևորումները մենք տեսանք հենց 100-րդ տարելիցին, որովհետև իրենք էլ գիտեն, որ հայությունը թե Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում եւ Սփյուռքում լրջորեն պատրաստվում է ուրեմն նշել մեր զոհերի հիշատակը հարգելու այդ 100-րդ տարելիցի միջոցառումներին, այդ պատճառով կազմակերպվեց եւ Գալիպոլի ուրեմն հետ կապված այդ խեղկատակությունը եւ ուրեմն այսպես կեղծ ցավակցական ուղերձները Ահմեդ Դավութօղլուի եւ Էրդողանի շուրթերից մենք լսեցինք, որոնք ըստ էության ժխտողականության մեջ նոր տարեր էին պարունակում։ Այսինքն առաջին հայացքից տպավորություն է ստեղծում, թե իրենք զղջում են եւ հանուն ճշմարտության պետք է նշենք, որ որոշ եվրոպական երկրներում հենց այդպես էլ փորձեցին դրանք դիտարկել, սակայն շատ ճիշտ արձագանք եղավ Երևանից եւ նշվեց, որ հայ ժողովրդին կարող է ցավակցել ցանկացած այլ պետություն, որը կապ չունի, աղերս չունի այդ հանցագործության հետ։ Թուրքական պետության, իբրև հանցագործ պետության կողմից հայ ժողովուրդը ակնկալում է միայն ներողություն, այսինքն կատարված հանցագործության փաստի ճանաչում եւ դրանից բխող ներողություն, ինչին պետք է հաջորդեն նաեւ հետագա քայլերը կապված, ասենք, այդ հանցագործության հետևանքների հետ կապված։ Հիմա քանի որ արդեն իրենք թերևս կարծում են, որ այդ գագաթնակետը պայքարի 100-րդ տարելիցի հետ կապված անցել է եւ նաեւ այս կորոնավիրուսային իրավիճակը նոր խնդիրներ է թերևս առաջ բերել թուրքական պետության առջև եւ նրանք էլ գիտեն, որ այս տարի ուրեմն թերևս մեր ժողովուրդն էլ մի փոքր կաշկանդված է իր անձնական մասնակցությամբ այդ միջոցառումներին մասնակցելու։ Ես կարծում եմ, որ Անկարայի մի փոքր пассивություն այս հարցով թերևս այս հանգամանքներով է պայմանավորված, սակայն ինչպես արդեն ասեցի, սա որևէ կերպ մեր պայքարի ընթացքը չի կարող խաթարել հետագայում։
Այնուամենայնիվ թուրքական փաստարկներին սովորաբար ասվում է հետևյալը. մենք հո չենք ասում, որ հայերը չեն տեղահանվել, մենք հո չենք ասում, որ մարդիկ չեն սպանվել։ Պարզապես հայերը, քանի որ պատերազմ էր գնում, վտանգ էին ներկայացնում թուրքական պետության համար եւ մենք ստիպված էինք գնալ այս քայլերի։ Արդյոք այդ փաստարկները լսվում են եւ հասկացվում են միջազգային հանրության կողմից։ Գիտեք, ցեղասպանությունը այնպիսի ծանր միջազգային հանցագործություն է, որը համապատասխան փաստաթղթերում արտացոլվել է թե ՄԱԿ-ի 1948 թվականի դեկտեմբերի 9-ի, 1968 թվականի նոյեմբերի 26-ի, ուրեմն վաղեմության ժամկետներ չճանաչելու կոնվենցիաներով, մի շարք այլ նաև փաստաթղթերով, որ որևէ արդարացում հիմնավորում չի կարող բերվել այդ ծանրագույն անձանքը արդարացնելու համար։ Անկամ եթե մի պահ փորձենք թուրքական այսպես դիրքերից նայել խնդրին, որ իբր հայերը այսպես սպառնալիք էին եւ այլն, անգամ այս հանգամանքները չեն կարող արդարացնել մի ամբողջ ժողովրդին բնաջնջելու քաղաքականությունը։ Այսինքն ոչինչ ըստ միջազգային իրավունքի, միջազգային իրավական փաստաթղթերի չի կարող արդարացնել ուրեմն ցեղասպանական գործողությունը եւ այս հանգամանքը փաստվել է բազմաթիվ տրիբունալների կողմից, սկսած Նյուրնբերգյան դատավարությունից, երբ որ ուրեմն հոլոկոստը նաև դատապարտվեց, վերջացրած ուրեմն նախկին Հարավսլավիայի տրիբունալով, Ռուանդայի տրիբունալով եւ միջազգային քրեական դատարանի որոշումներով եւ նաև կանոնադրություններով ոչինչ չի կարող արդարացնել ուրեմն ամբողջ ժողովրդի ոչնչացման, բնաջնջման ցեղասպանական քաղաքականությունը։ Թեև ուրեմն իհարկե թուրքական փաստարկները վիճահարույց էին, թե իբր մենք սպառնալիք էինք, մենք ապստամբություն էինք բարձրացնում, մեր բոլոր ինքնապաշտպանական մարտերը փորձում են ներկայացնել որպես ապստամբություն, իբր մենք դավաճանել էինք, փորձում էինք ուրեմն թիկունքի ցարվածել, սակայն երբ որ խոսում ենք դավաճանության մասին առհասարակ, պետք է շատ հստակ մի հարցի պատասխան տանք։ Ինչ կարգավիճակում էր գտնվում հայ բնակչությունը Օսմանյան կայսրությունում։ Գտնում էր երկրորդական, երրորդական կարգի բնակչության ուրեմն մակարդակում, որի իրավունքները անընդհատ ոտնահարվում էին, ուրեմն նսեմացվում էին նրա իրավունքները եւ տվյալ պայմաններում խոսել, որ իբր մենք հավասար իրավունքներ ունեինք, շատ լավ ապրում էինք այդ երկրում եւ հանկարծ ինչ որ եվրոպական տերություններ մեզ շեղեցին ճիշտ ճանապարհից եւ փաստորեն մենք դարձանք գործիք նրանց ձեռքին, բացարձակապես ուրեմն դա չի համապատասխանում իրականությանը։ Այսինքն, եթե խոսում ենք դավաճանության մասին առհասարակ, ապա առաջին հերթին թուրքական իշխանություններն են դավաճանել իրենց օսմանահպատակ հայ քաղաքացիներին, նրանց դնելով իրավազուրկ կարգավիճակի մեջ եւ անընդհատ ուրեմն հալածանքների, ցեղասպանական գործողությունների ուրեմն ենթարկելով, ինչից բխում է շատ պարզ ինքնապաշտպանական այդ քայլը, որը բնական երևույթ է նաեւ բնության մեջ, երբ որ ուրեմն ցանկացած կենթանի էակ կանգնած է ուրեմն ոչնչացման եզրին, ինքը ինքնապաշտպանվելու ջանքեր, ճիգեր է գործադրում եւ մեր ինքնապաշտպանական մարտերը ըստ էության այս տրամաբանության մեջ են, այնպես որ թուրքական կեղծ փաստարկները, երբ որ մենք դիտում ենք պատմական հարթության մեջ, որևէ լուրջ քննադատության չեն դիմանում։ Հայկական պատմագիտության փուլերի մասին հիշում եք 60-ականների վերջում այս գիրքն է հրատարակվել, սա 82 թվականի ուրեմն վերահրատարակությունն է, Գենոցիդ Արմյան Ռոսպանսկի իմպերիա, ռուսերեն գիրք է, փաստաթղթերի բավականին ստվարածավալ ուրեմն քանակ կա։ Այդ փուլից հետո նոր փաստաթղթեր, նոր վկայություններ որ քանակով են արվել եւ եթե փուլերի մասին խոսենք 91 թվականը հավանաբար մի փուլ էր եւ 2015 թվականը ինչպես հիշատակեցիք մեկ այլ փուլ։ Տեսեք, ուրեմն 1965-ից հետո երբ որ համազգային պոռթկում եղավ եւ անգամ տոտալիտար ուրեմն վարչակարգի պայմաններում խորհրդային միությունում մեր ժողովուրդը դուրս եկավ փողոց, պայքարեց եւ հասավ նրան, որ 1967-ին հուշահամալիրը կառուցվեց եւ սկսեցին հրատարակվել նաեւ նման աշխատություններ, փաստաթղթերի ժողովածուներ,
Ջոն Կիրակոսյանի ուրեմն գրքերը իրար ետևից հրատարակվեցին։ Անշուշտ դրանից հետո հետազոտական աշխատանքները շարունակվել են, եւ ես պետք է նշեմ, որ գրեթե բոլոր երկրները, բացի ուրեմն Թուրքիայից, հրատարակել են ուրեմն փաստաթղթերի ժողովածուներ, որոնք պահպանվում են իրենց արխիվներում, խոսքը եւ ավստրո-հունգարական եւ գերմանական արխիվների մասին են, որոնք հրատարակվել են, թարգմանվել են ռուսերեն, տարբեր լեզուներով, իսկ սրանք ուրեմն Օսմանյան կայսրության դաշնակից պետություններ էին եւ այդ փաստաթղթերով եւս ապացուցվում է հայոց ցեղասպանության իրողությունը։ Հրատարակվել են նաեւ ռուսական արխիվների փաստաթղթեր, Վատիկանը հրատարակեց իր փաստաթղթերը, այսինքն բոլոր փաստաթղթերով հրատարակված ժողովածուներով միանշանակ ավելի մանրամասնվում էին հայոց ցեղասպանության իրողությունները, ուրեմն տարբեր դրվագներ, տարբեր վիլայեթներում տեղի ունեցած դեպքեր եւ վերջին ուրեմն հրատարակումները նաեւ մեր ազգային արխիվի փաստաթղթերի եռահատորյակի հրապարակումն էր, որը ուրեմն տարբեր լեզուներով եւս թարգմանվեց եւ կարծում եմ, որ փաստաթղթերի հետ կապված մենք որևէ խնդիր չունենք, խնդիր ունենք միայն թուրքական արխիվների հետ, որոնք հենց պատերազմական այդ շրջանի փաստաթղթերը ուրեմն 7 կողպեքի տակ են եւ անընդհատ հայտարարությունները Էրդողանի թե մենք բաց ենք եւ այլ պատրաստ ենք տրամադրել, ընդհանրեն աչքակապություն են եւ որոշակի տեղեկություններ կան, որ անգամ այդ արխիվները մի քանի անգամ մաքրազերծվել են, այսինքն մեջտեղից հանվել են փաստաթղթեր, մկրատվել են ուրեմն տարբեր փաստաթղթեր, որտեղ հիշատակություններ են եղել հայոց ցեղասպանության մասին։ Այսինքն հետազոտական առումով աշխատանքները շարունակվում են եւ ցանկացած նոր աշխատանք ընդամենը ավելի մանրամասնում է հայոց ցեղասպանության իրողությունը եւս մեկ անգամ ուրեմն հաստատում է այդ իրողությունը։ Եվս մի մեջբերում մի գրքից ավելի ճիշտ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթից 95 թվականի համաժողովում նա որպես պատմաբան էր հանդես գալիս, ոչ որպես քաղաքական գործիչ, նա ասաց, գերտերությունները իրենց հոգնություն չպատճառեցին վարկյան անգամ մտածել հայ ժողովրդի ֆիզիկական տարրական երաշխիքների մասին, որով եւ չափվում է ցեղասպանության հարցում բարոյական, այսինքն Ռուսաստանի, Անգլիայի եւ Ֆրանսիայի, իսկ Գերմանիայի դեպքում նաեւ ուղղակի պատասխանատվության բաժինը։ Համաձայն եք այդ դատողության հետ։ Գիտեք, ես կարծում եմ, որ քաղաքականության մեջ, հատկապես մեծ քաղաքականության մեջ յուրաքանչյուր գերտերություն առաջնորդվում է իր բարոյականությամբ, իսկ այդ բարոյականությունը տեղավորվում է տվյալ պետության ազգային պետական շահերի շրջանակներում եւ երբեմն մենք էլ այսպես փորձում ենք մեղադրել, մեղադրանքներ ներկայացնել, որ այ տեսեք այդ գերտերությունները մեզ չօգնեցին, թույլ տվեցին, անշուշտ դրա մեջ ճշմարտացիություն կա, որ ուրեմն զբաղված լինելով առաջին աշխարհամարտի խնդիրներով յուրաքանչյուր պետություն իր խնդիրներն էր լուծում, նախապատրաստվում էր հետպատերազմյան վերաբաշխումներին, նոր աշխարհակարգին եւ այլն։ Այսօր էլ մենք տեսնում ենք, որ հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևերը, երբ որ ընդունվում են տարբեր երկրների խորհրդարաններում, լինի դա նույն Միացյալ Նահանգները իր երկու կոնգրեսի պալատներով ներկայացուցիչների պալատի թե սենատի, եւ թե նույն Սիրիայի խորհրդարանի ընդունած բանաձևերը իրենց հիմքում ունեն քաղաքական խնդիրներ, քաղաքական շարժառիթներ։ Այսինքն մշտապես հայկական հարցը եւ հայոց ցեղասպանության խնդիրը շահարկվել է եւ շահարկվելու է։ Եվ այստեղ ուղղակի խնդիրը կանում է նրանում, որ ցեղասպանության զոհ դարձած հայ ժողովուրդը ինչպես կարող է այդ միջազգային ճանաչման գործընթացից եւ այդ շահարկումներից ճիշտ օգտվել եւ հասնել իր արդարացի իրավունքների, իր պահանջների ի կատարածման։ Այսինքն ցանկացած նման դեպքում մենք պետք է ելնենք հետեւյալից. այդ ճանաչումը ինչպես մենք կարող ենք ծառայեցնել մեր ազգային իդեալի, այսինքն պահանջատիրության, հայոց ցեղասպանության հետևանքների հաղթահարմանը հասնելուն։ Եթե մենք կարող ենք այդ գործիքը օգտագործել այդ նպատակով, ուրեմն մենք կարող ենք նաև հենվել այդ փաստաթղթերի վրա։ Այնպես որ շահարկումներ միշտ լինելու են եւ
պետք չէ այստեղ այսպես նեղացածի կեցվածք ընդունել, այլ պետք է ավելի ռեալ պոլիտիկի իրական ուրեմն քաղաքականության տեսանկյունից նայել, որովհետև այդ լացակումած վիճակների, նեղացած կեցվածքի մեջ մտնելու ժամանակները վաղուց անցել են։ Մենք նոր ռազմավարություն ենք որդեգրել եւ ցանկացած այդ ճանաչում, որը սահմանափակում է թուրքական ժխտողականության շրջանակները եւ ընդարձակումները, պետք է փորձենք մենք օգտագործել մեր նպատակի, այսինքն հատուցման կամ պահանջատիրության հասնելու համար։ Դուք համաձայն եք, որ Գերմանիան ուղղակի պատասխանատվություն է կրում հայոց ցեղասպանության համար։ Եվ եթե այո, ապա Գերմանիան ըստ երևույթին պետք է ավելի լուրջ ջանքեր կիրառի, քան Բունդեստագի հայտնի ուրեմն հայտարարությունները։ Տեսեք, ես կվերաձևակերպեմ, ասենք, այս միտքը։ Ես համաձայն եմ այն մտքի հետ, որ Գերմանիան մեղսակից է, հանցակից է հայոց ցեղասպանությանը, ճիշտ այնպես ինչպես Ավստրո-Հունգարիան, որպես Օսմանյան կայսրության դաշնակիցներ, այսինքն Ավստրիան ներկայիս։ Եվ պետք է նշեմ հետևյալը, որ ի պատիվ գերմանացի եւ ավստրիացի խորհրդարանականների իրենց վերջին բանաձևում, ուրեմն որը շահեկանորեն տարբերվում էր օրինակ Բունդեստագի 2016 թվականի բանաձևը 2005-ից տարբերվում էր նրանով, որ նախ հստակ շեշտվեց, որ այլևս հայերի նկատմամբ կատարվածը ոչ թե Folkenmord է, այլ genocide, գենոցիդ, ցեղասպանություն, եւ պետք է նշել, որ գերմանացիները խոստովանում են, որ այո, իրենց մեղքի բաժինը ունեն, որ իրենք ռեալ հնարավորություն ունեն կանխելու կամ գոնե մեղմելու հայերի զանգվածային կոտորածների մասշտաբները, բայց չարեցին դա։ Նույնը մենք տեսնում ենք ավստրիական խորհրդարանի ուրեմն բանաձևում, որտեղ էլ ինչ որ մեղայական բաներ կան, որ մենք ունենք մեր մեղքի բաժինը։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետք է սլակները ուղղենք մեղսակից պետությունների դեմ, որոնք ընդունում են ըստ էության իրենց մեղսակցությունը եւ ուրեմն պատասխանատվությունից ազատենք անմիջական ցեղասպան պետությանը իդեմս Թուրքիայի Հանրապետության։ Ես կարծում եմ, որ ավելի ճկուն լինելով այս հարցում, մենք կարող ենք նախկին Օսմանյան կայսրության նախկին դաշնակիցներին ուրեմն դարձնել մեր դաշնակիցը Թուրքիայի ժխտողականության դեմ պայքարում, ինչպես նաև մեր նպատակներին արդարացի հատուցման եւ պահանջատիրության գործում իրենց սատարումը ստանալու տեսակետից։ Դաշնակիցների մասին ես այդ հարցը տվել եմ, ձեզ եմ ուզում այդ հարցը տամ։ Ճանաչման հարցում, այո, մենք ունենք դաշնակիցներ, բազմաթիվ ուրեմն պետություններ, միջազգային կազմակերպություններ եւ այլն։ Փոխհատուցման հարցում, որը 15 թվականից 2015 թվականից դրվեց, մենք կարծես թե դաշնակիցներ չունենք, այդպես է։ Բնականաբար, այսպես հախուռն ձևով որևէ պետություն չի պատրաստվի խոսել ուրեմն Թուրքիայի սահմանները վերաձևելու մասին, որտեղ պահանջատիրության տակ մենք առաջին հերթին հայրենիքի նկատմամբ իրավունքի վերականգնումն ենք հասկանում, բայց տեսեք, ելի ամեն ինչ կախված է գերտերությունների շահերից, նրանց շահագրգռվածությունից այս հարցում եւ այլ։ Հիմա եթե մենք կարողանանք գերտերություններին մեր փաստարկներով, մեր հիմնավորումներով ուրեմն հանգեցնել այն մտքին, թե ինչ կարող են իրենք ստանալ Թուրքիայի ավելի թույլ լինելու հանգամանքից, իսկ այն, որ այսօր լուրջ խնդիրներ կան, ուրեմն աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների եւ Անկարայի միջև դա ուրեմն ակնհայտ է, Վաշինգտոն-Անկարա բավական սրված լուրջ հարաբերություններ, լուրջ խնդիրներ, թե ուրեմն S-400-ի հետ կապված, թե սիրիական ճգնաժամի հետ կապված, ՆԱՏՕ-ի շրջանակներում Թուրքիան ի վերջո նախկին դաշնակիցների հետ լուրջ խնդիրներ ունի, այդ թվում նաև առավելապես Հունաստանի, այսինքն Եվրոմիություն Թուրքիա խնդիրները, Միացյալ Նահանգներ Թուրքիա խնդիրները, սրանք այն ռեսուրսն են, այն ուղղությունն են, որը դեռևս էականորեն մեր կողմից չի օգտագործվում։ Թե մեր արտաքին քաղաքական գերատեսչության, թե մեր լոբիստական կառույցները արդեն փոքր-ինչ իրենց աշխատանքի վեկտորը պետք է տեկեն այլ ուղղությամբ, հասկացնեն, աշխատանքներ տանեն, բացատրեն, որ Թուրքիայի ուրեմն ամբիցիոզ հայտարարությունները, պարոն Էրդողանի ուրեմն նեոսմանականության տեսությունը նախկին օսմանյան տարածքների վրա միանշանակ հեգեմոն դիրք ունենալ, սրանք խնդիրներ են, որոնք մենք պետք է օգտագործենք եւ նշենք, որ օրինակ Միացյալ Նահանգների
նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռ կա, որը միանշանակ օրինական փաստաթուղթ է եւ դրա ուրեմն իրավական ուրեմն հարցը որևէ կասկածի տակ չի դրվում։ Այսինքն սրանք գործիքներ են, որոնք մենք կարող ենք օգտագործել եւ չպետք է այսպես սպասողական դիրք գրավենք այս հարցում, այսինքն սպասենք թե ինչ զարգացում։ Պետք է փոքր ինչ նախաձեռնող լինենք եւ մի փոքր շրջահայաց հայեցողությամբ այսպես առաջ մղենք մեր խնդիրները։ Այսինքն որոշակի քաղաքական ռեսուրս կա չօգտագործված իմ կարծիքով, որը կարելի է օգտագործել, կարելի այս ուղղությամբ քայլեր կատարել։ Իհարկե սա պետք է կատարվի Հայաստանի եւ Սփյուռքի ճիշտ դերաբաշխման միջոցով, որտեղ հարցեր կան, որ իբրև իրավունքի սուբյեկտ պետությունը պետք է անի, հարցեր կան, որտեղ պետության արչև դռները փակվում են եւ մեր լոբիստները բավական ազատ ելումուտ ունեն։ Այսինքն ճիշտ ռազմավարություն, ճիշտ դերաբաշխում, մոտավորապես այնպես, ինչպես դա արվում էր ուրեմն հրեաների կողմից, երբ որ իրենք կարողացան հասնել հոլոկոստի հատուցման իրենց նպատակին։ Վերջին հարցը Արմեն, այս հարցում հնարավոր է, որ պատմաբանները, մեր պատմաբանները կամ ընդհանրապես որևէ բարեխիղճ պատմաբան անի այնպիսի մի գյուտ, որը աշխարհին կհամոզի, որ աներկբայորեն ուրեմն եղել է ցեղասպանություն, թե այնուամենայնիվ հասարակական գիտությունները, պատմությունը, պատմաբանությունը մասնավորապես խոսելու վրա են, այսպես ասած։ Գիտեք, հենց այդ հանգամանքից ելնելով էլ մշտապես թուրքերը մեզ փորձել են ներքաշել պատմաբանների հանձնաժողով ստեղծելու հարթության մեջ, որովհետև երբ որ նման ձևաչափով դու սկսում ես զրուցել թուրք պատմաբանի հետ, որքան էլ դու այսպես անառարկելի փաստեր բերես, որքան էլ տարբեր արխիվների նյութեր ուրեմն ներկայացնես իբրև ապացույց, հաստատ իրենք էլ 1-2 թուրքական արխիվի ինչ-որ գուցե նաև կեղծված փաստաթղթեր կփորձեն ի հակակշիռ մեր ասածի բերել եւ այսպես ստեղծվում է իմիտացիա, ճիշտ այնպես ինչպես 2001-3 թվականներին թուրք-հայկական հաշտեցման հանձնաժողով էր ստեղծվել, հիշեք, որտեղ քննարկվում էր նաև այս հարցը եւ ի վերջո ոչինչի չկարողացան հանգել, դիմեցին միջազգային արդարադատության կազմակերպություն կար Վաշինգտոնում, որը այսպես կրավորական երկիմաստ եզրակացություն տվեց, որ մի կողմից ճանաչում էր, որ դա ցեղասպանություն է, բայց մյուս տեսակետից ասում էր, որ կոնվենցիան այդ դեպքի նկատմամբ կիրառելի չէ, որովհետև հետադարձությամբ չի կարող կիրառվել։ Այսինքն այս հարթության մեջ մտնելը որևէ դրական երգի չի հանգեցնելու, տպավորություն է ստեղծվելու, որ տեսեք, գիտնականները, պատմաբանները բանավիճում են, իսկ այդ բանավեճը տանում է ոչ մի տեղ։ Եվ ի վերջո թուրքական պետությունը ինքը ժխտելով հայոց ցեղասպանության փաստը հենց ինքն է քաղաքականացրել եւ հայոց ցեղասպանության հարցը վաղուց դարձրել է քաղաքական խնդիր, այնպես որ հիմա ինքը ճաշակում է պտուղները։ Եթե իրենք լինեին օբյեկտիվ եւ առերեսվեին պատմությանը, ճանաչեին այս փաստը, գուցե այս փաստը մնար պատմության հարթության մեջ եւ դրանից հետո կառուցողական երկխոսություն լիներ, բայց իրենց ժխտողական քաղաքականությամբ իրենք այս հարցը վաղուց քաղաքականացրել են, այնպես որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դատապարտման գործընթացը, նաև հատուցման պահանջատիրության հարցը ոչ միայն պատմական եւ ոչ այնքան արդեն պատմական, որքան քաղաքական խնդիր է։ Շնորհակալություն Արմեն։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք պատմաբան Արմեն Մարուկյանի հետ։